պատասխանեց իր։ Պապաներ։ Ավելի վատ, որ պապատեր ու դու չպատասխանեց իր։ Չուզեցա իմաս լավ տրամադրությունում պճասնել պապայի անիմաստ հումորից դուրս հումորներով։ Ու գիտեմ, որ դրանք քեզ էլ դուր չեն գալիս։ Ես։ Ես սիրում եմ քեզ։ Ինչ-որ բան են, չի, բաբի։ Ուղղակի, ես պիտի սովորեմ ես ամենը։ Ես ամեն ինձ համար նորը ու խորդ ընտելանալը պետքից։ Չեմ ուզում, որ մեր մեջ գաղտնիքներ ու չհասկանալու պահեր լինեն։ Ես էլ դա չեմ ուզում։ Ես քեզ շատ եմ սիրում, շատ-շատ։ Այնքան շատ, որ հորդ դեմ գնալով ամուսնացար ինձ հետ։ Ու դրանից չեմ նեղվում, մենակ թե ես է քո սերը զգամ։ Կարող է ես դեռ այդքան չեմ հասունացել, բայց որ մի քիչ ամփերես, կզգաս այդ սերը։ Ես ամփերելու այդ խնդիր չունեմ։ Ամփերեցի ու դու իմ գրկում հայտնվեցիր, իմն ես։ Մնում ա քո սերը զգամ, որը արդեն զգում եմ։ Դրաններ ինչ-որ տեսակ, պետ չի բարձրաձայնել վերևում։ Բայց մենք այդ կնոջ կանչով ենք եկել։ Դա պարզ է։ Իսկ եթե բողոք լինի։ Բողոք չի գա, դուք հանգիստ մնացեք, ես այդ հարցը կլուծեմ։ Դե եթե այդպես է։ Դե մենք ինձ ծանոթներ ենք, դրա համար ես ինձ թույլ տվի բարգության պահին։ Բայց հո ես իրականում չէի խեղդել, ուղղակի ներկայացում ենք խաղում։ Դուք պետք է որ գիր կարդացած լինեք, պետք է իմանաք Շեքսպիրի Օթելո, Օթելո է խաղում։ Հյուրի Սպարտակիշ, մենք ձեր խոսքից դուրս գալու իրավունք էլ չունենք։ Եթե ես օրենք խախտած լինեի, դուք կարող էիք շարժվել ձեր ցանկությամբ, բայց ես օրենք չեմ խախտել, ուղղակի իմ հին բարեկամու հետ խաղենք խաղում։ Բալայան, ինչ հաճել էր ինձ գալ քո գրկում։ Ես ուզում եմ, որ դա երկար տևի։ Օթելո։ Եվ դա այդպես էլ կլինի։ Ես ուզում եմ քո հետ ծերանալ։ Բողոքեմ, դու կչկվես, կանետանաս։ Բալայան։ Դու ուզում ես, որ ես հարբեմ։ Ես չեմ ուզում ես պահերը մենակ վայելել։ Ինչ-որ մեկ ինձ էլ հիշեց։ Բայց լավ կաներ, որ չհիշեր։ Ինչի ավա։ Տանոնը, ուզում ես չվերցնում։ Ինչի վերցրա, թող տպավորություն չստեղծվի մեր համատեղ կյանքի առաջիորվանից քեզ իմ պայմաններն եմ թելադրում։ Չեմ վերցնում։ Ես կվերցնեմ։ Ես բան ունեմ իրան ասելու։ Ալո։ Շնորհակալություն, Սուրբ Պապիշյան։ Հիմար, այդ մի քանի ամսից կզանգես, կշնորհավորես։ Իսկ հիմա ասեմ քեզ, իմանաս, որ քո չգալ իմ հարսանիքին ինձ չստիպեց, որ ես չամուսնանայի Միշի հետ։ Ես ամուսնացել եմ Միշի հետ։ Ինչ։
Ինչ ես այդպես վրաս նայում։ Այդ դեմը իր ընկել, որ տանոն ներկա չէր։ Չէ։ Եթե դեմը կար չլինեիր, տենց չէիր խոսա։ Միշ, ճիշտ չի լինի, որ մենք մեր ամուսնության առաջի օրվանից սկսենք իրար հետ վիճել։ Եթե չթողնենք մեզ խանգարեն, չենք էլ վիճի։ Չէ, դու ուզում ես ես հարբեմ։ Շտողը շնորհավոր եմ, բերանիս եկավ քեզ էլ կորցրինք, պապի ջան։ Արավոտ ինչ լավ, պարզ, լուսավոր ու հարազատ հոգի էի գտել, ինձ ընկեր էի գտել։ Այս տղան դիտավորյալ չի բացում աչքերը, որ վայելիքո ներկայությունը։ Էհ, պապի, Երանի այդպես լիներ։ Թող ինքը գիտակցության գա, ես իր կողքից մի քայլ անգամ չեմ անի։ Այս վիճակը ինձ հասկացնել տվեց, որ ես իրեն կյանքիցը շատ եմ սիրում ու որ առանց իրեն չեմ կարող ապրել։ Լսում ես, Պալա, ես խոսքերից հետո դու պիտի գիտակցության գաս, դու դա պարտավոր ես անել, թե քեզ, թե մեզ բոլորիս համար։ Վախենում եմ, որ Սպարտակը գիտակցության գա ու ես էլ իրեն պետք չլինի։ Դու նրան միշտ ես պետք, ինչպես դու այնպես էլ ինքը միշտ սիրել է իրար։ Ձեր բաժանումից հետո ես նրա դեմքին ուրախություն ու շպիտ չեմ տեսել։ Նա իր տեղը չէր գտնում առանց քեզ իր որդու։ Մենք իրարից բաժան կյանք չունենք, բայց ափսոս, որ դա ուշուշ ենք հասկանում։ Ոնց եմ ատում ես ես Բեկնազարյաններին, երեխուս գողացել են, իսկ իրենց աղջիկը իրեն այնպես ապահում, ասես այդպես էլ պիտի լինի։ Ես քեզ հարցնում եմ, ինչի ավելի շուտ չէիր ասում, որ դու ես Նոնային օգնել երկրից դուրս գալ։ Որովհետև քո եղբայրն է ու իր զզվելիությամբ քեզ չի զիջում։ Ինչի անա Հայաստանում։ Իսկ ես ինչ իմանամ, մարդ ու արմատները իրեն հայրենիք են բերել, կարողա հիմա էլ ուզումա Հայաստանում ապրի, ինչ խնդիր կա։ Խնդիրը շատ մեծ ա, Ֆիլիպ, շատ։ Դու ինչ չէիր ասել, որ նրա հովանավորն ես, եթե ասած լինեիր, ես նրան ավելի շուտ գտած կլինեի։ Ինձ նրա հովանավոր կոչելը ճիշտ չէ, իսկ դու ինչի ես ուզում գտնել նրան, ինչի ես հետապնդում նրան։ Ես ուզում եմ, որ նա իր աղջկան հանդիպի, Ֆիլիպ։ Տվյալներ ուզիմ։ Լսի ինձ կոորդինատներ դուր, որոնցով կկարողանամ կապնվել Նոնայի հետ։ Ես նրա կոորդինատները չունեմ։ Ունես։ Ինչ գործ ունի քո եղբայրը իմ մոր հետ, չեմ հասկանում, կարող ա՞ քույրի եղբայրը ինչ որ խաղեր եք խաղում, պայմանավորվել եք իրար հետ։ Եթե վիրավորական ա, երբ դիմացնիդ փորձում ես ամեն գնով օգնել, բայց ինքը քեզ ոչ մի կերպ չի վստահ։ Իսկ չես կարծում, որ շատ հարցեր ու հարցականներ կան այս պատմության մեջ։ Անխոս լինի, ինձ համար էլ ես ամեն ինչի այդքան հեշտ չի գնում, հարթ չի գնում, հասկանում ես, բայց եթե դու չես ընդունում, որ ես ուզում եմ քեզ ընդամենը օգնած լինել, ավելի լավ կանգ առնեք։ Եթե ուզում ես քեզ հավատամ ու վստահեմ, Ագնես, գտիր մորս։ Չգիտեմ այդ ոնց կանես, ոնց եղբորդ հետ լեզու կգտնես, բայց եթե ուզում ես, որ իրոք քեզ հավատամ, գտիր նրան։ Եթե չէ, ես ինքս այդ կանեմ առանց քո օգնության։ Ինչ ժամանակ դու լինի։ Ասեիր, մենք է խմելու բան բերենք, որ իրար լավ հասկանայինք։ Հա, ես խմացում։ Բայց դա ոչ մի կապ չունի։ Ինձ խմեցքը երբեք չի խանգարում։ Մենք ամբողջ կյանք մեկ այլ իրար չենք հասկացել։ Հա, չհասկացանք, ապրեցինք, մի ձև գոյատվեցինք։ Ուրեմն հնարավոր է, հա՞։ Ահա, հնարավոր է, դենց բան,
Դեն թողել առ աշխարհը էլի։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Վեր գաս տուն գնանք։ Դրա համար եկա, հա։ Չէ, ինձ խղճալ պետք չի։ Ես ես խղճալով ասեցի ես որտեղ եմ։ Բայց ինձ խղճալ պետք չի։ Հասկացանք, մի անգամա սխալ բան ենք արել, ամբողջ կյանքդ պտի երեսով տաս։ Ընտանիքի մեջ մարդիկ իրարից նեղանում են, սխալ բաներ են անում, բայց շարունակում են իրար հետ ապրել ու ներել իրար։ Նամանավանդ հիմա, որ մենք իրարից գաղտնիքներ չունենք, ավելի պարզ ենք, կարող ենք հանգիստ ապրել։ Չի ստացվի։ Թե ինչի ասեմ, ես այսօր հանդիպեցի իմ անցյալին։ Մի պարզ երևույթ է։ Չհասկացանք քեզ։ Մենք էլ միշտ դեբիլոտ ու քեզ դժվար ենք հասկացել։ Ես չեմ դու, մի հատ նորից կասես։ Երեխա մոտեցավ։ Փող էր խնդրում։ Ու ինքը հիշացրեց քեզ մեզ։ Մի վարկյանում մեր մանկություն եկավ իմ աչքի առաջ։ Ինքան չէի ուզում այդ երեխուն բաց թողեի։ Ինչի ա քեզ միշտ դուր գալիս մեր ողբերգիկ անցյալը։ Քեզ միշտ պատճառ բռնում կարչելու այդ անցյալից, հա? Իս դու շուրջդ նայ։ Որնա մեր համար ավելի ողբերգիկ ներկան թե անցյալը։ Հրա մի կերեք իրար։ Անցյալում մենք սոված էինք, հալածվում էինք ամեն կայլափոխին, բայց միասնական էինք։ Պարզ էինք, մաքուր էինք, անկեղծ էինք, վիճոք։ Ես այդ ամեն ինչ այսօր տեսա այդ երեխո մեջ։ Տանոթող անցյալը։ Մենք հիմա պետք է ներկայով ապրենք։ Ես անցյալի հետ ի՞նչ եմ ասում։ Ինձ այդ պարզ լուսավորն էր պետք։ Ես այդ երեխո մեջ տեսա, մենք դա կորցրինք։ Ես դա կորցրեցի։ Տանո, արի գնանք տուն։ Հրա մենք չենք կարա թողենք, որ դու գիշերները փողոցներում մնաս։ Հարազատ վայրեր։ Ինչ է հեղեղորդ։ Հա, հարց չկա։ Բայց դու էլ տուն արի, որ մենք էլ կարանանք հանգիստ քնենք։ Որ չմտածենք տանոն ինչ կերավ, որտեղ մնաց, որտեղ քնեց կամ չքնեց։ Ես քեզ իմ սիրելի եղբայր ազատում եմ այդ բոլոր հարցերից։ Վեր կաց, վիճակին էլ վերցրո ու հանգիստ գնացեք։ Ավելի տանո։ Գնացեք, գող եղեք, որ ժամանակից ես մի այսքան տալակ։ Չեմ հասկանում, ուզում ես ծեծելով քեզ տուն տանենք։ Լավ, ֆրիկ։ Տանո, հասկանում ես, մենք չենք կարում ուտենք, քնենք, հասկանալով, որ դու ես վիճակում ես ու փողոցներում։ Արդեն երրորդ անգամ եմ ասում, արդեն հրամայական տոնով եմ ասում, ռազ եղեք ստեղից։ Վիճակ արի գնացինք, թողենք այն մերավար բոմժ դառնա։ Հա, դե դու հիմա կարպիչի տղեն ես, պտի մարդկանց մեջ բոմժ տեսնես։ Հիմա ես քեզ կասեմ։ Արի ֆրիկ, գնացինք ստեղից։ Միշտ ինձ հետ թագուհ պես է վարվում։ Ես չեմ կարող իրեն չսիրել։ Բայց հիմա ես իրար համար զգացումներով եմ լցված։ Չեմ հասկանում, ինչ եմ զգում։ Երևի նորմալ է դա։ Անսովոր է, նոր կյանք եմ մուտ գործել։ Պետք աստիճանաբար սովորեմ, ընտելանամ։ Բայց ես մտքերով դեռ երեխեքի հետ եմ։ Դեռ մտածում եմ տանոյի մասին։ Նրա ձայնը ինձ տարօրինակ թվաց։ Նա իրեն ընդհանրապես տարօրինակ պահեց։ Իբր չէր եկել, չէր զանգել։ Ինչ էլ զանգեց, իր անիմաստ շնորհավորանքով։ Խմած էր։ Դրա համար էլ զանգել էր։ Անհանգստանում եմ ես տանոյի համար։
Հետո ջանուլ, ասում ես Յուրիկն էլ այդպես հանգիստ ընդունեց, հա՞ քո ասածը։ Ինչ որ ասածը, ես Յուրիկին այնքան բան եմ ասել, երևի խառնվել է իրար։ Էլ մի հոգուս այդ խաղը, շատ լավ էլ հասկանում ես ինչը նկատի ունեմ։ Երեխու պահով որ այդպես մնա մեր մոտ երեխեն, այդպես հանգիստ ընդունեց։ Ակակ ժինաչ, երեխեն պատի մնա մեզ մոտ ու ինքը իր հարցերը ոնց ուզում է փլուծի։ Բայց ես պայմաններում այդ տղա, երբ որ բալեաները իրանք իրանց տեղը չեն գտնում։ Այ մարդ իրանց տեղը չեն գտնում, թող գիտ կանչեն, այդ գիտը իրանց տեղը ցույց կտա, ու թող ծանոթանան այդ տեղին։ Այ քեզ բան։ Լսի այ տղա։ Դու սիրտ ունես, քո սիրտը տեղում, հա՞։ Լսուս։ Հա, բաբախում ա։ Լավ, բա ընտրեն քո մեղքը չի գալիս։ Սպարտակը քո մեղքը չի գալի, ջահել տղայի այ տղա։ Ջահել տղայի, մեր երեխու ամուսինն ա։ Ես մեր թորան հերնա, դի վերջը մարդ ա, ուղակի մարդ ա։ Իմ սիրտը բոլորի համար էլ ցավում ա, բոլորի, աշխարհում ինչքան մարդ կա, բոլորի համար էլ ցավում ա, նույնիսկ իմ թշնամիների, իսկ Բալայանները իմ թշնամիներն են։ Ուղակի, Աստված ոչ հանի, պատկերացրում ես, եթե հանկարծ այդ տղեն գիտակցության չգա։ Մի լապ Աղջիկ, կարող ես գիտես, ես Աստված եմ, այդ երեխեն անհեր մնա, թող չմնա, այ քեզ բան, ես ոչ Աստված եմ, ոչ էլ Աստծո գործերի մեջ խառնվող եմ, թող Աստված փրկի այդ դեբիլի կյանքը, դրանով կփրկի նաև տանոյի կյանքը։ Լսի, հա, իմիջայլոց, տանոյից ինչ կա։ Այ իսկապես է, ուզում եմ տեսնեմ մի հատ այդ լակոտին, չմտածի իրան թողել եմ բախտի քմահաճույքին, այնպես չգնա իրան վնաս չտա, այ մարդ։ Ճիշտ ես անում, հա, ապրես, չարություն մեջ էդ մի պահի։ Հաշտվի սանիկիդ հետ, հաշտվի։ Հա, եսա ֆրիկիս կասեմ կկազմակերպի մեր հանդիպումը։ Ջոն։ Ֆրիկիս։ Լեստուր երեխուն։ Արմոլը։ Մի անգամ այտենց չասեցիր միշիս։ Աշիկ, ստացի մոռացել էի, դու զանգեցիր, խոսացիր դրանց հետ։ Չէ, կորոնամ ես։ Էմուլովս եմ ընկած այ տղա, երեխեքին չեմ զանգել։ Համել ճիշտն ասած չեմ ուզում զանգեմ, տրամադրությունները փչացնեմ ես վերջի լուրերով։ Ցավը տանեմ, տենց էլ չիմացանք, այդ տղետ վերջը մի բան արեց, թե չէ։ Ինչ պտի աներ, որ ասես։ Ինչ պտի աներ, են բանից պտի աներ, ամուսնական պարտականությունները պտի աներ։ Հա, դե, այդ խաբա կարմիր խնձորը չտարանքի։ Խելա գարես այ կնիկ, կարող խնձորներ, ուն տանեմ։ Այդ մարդ, բայց եթե լես ճիշտ ասում է, իսկական ինձ բայ։ Բանարա, դավայ, ես երեխուն վերցրու, ես գնում եմ գործերով։ Չէ, ուր ես գնում, այդ տղա, ես ես երկու երեխեքին ոնց պահելու եմ։ Համար չեմ անում, կանչի իրա հետ, դրա մորը կանչի, թող իր երեխուն տեր կանգնի, դու էլ ես երեխուն գրկի, դավայ։ Հա, բան ասիր դու էլ, իր։ Ես եմ դու երեխուն, առաջ բալս, առաջ դու թող երեխեն խաղա, ես իմ պապին ա, պապին գնում ա, գործերով ա, ես իմ պապին ա, դավայ։ Իրա սիրած տղամարդը կյանքի համար կռիվ ա տալիս, ինքը կողքը չլնի, բան ասիր դու էլ, հա։ Չէ, աղջիկ ջան, դու ինձնից հույսդ կտրի, այնքան բան առաջ եկավ հիմա, այնքան ինֆորմացիա տվեցիր, որ ես այդ ամենի չէ պետք հատ-հատ նստեմ, մտածեմ, հասկանամ, ինչա կատարվել, ու իմ օգուտը քաղեմ, իմ շահը հանեմ, ու ես գնացի։ Աթղա, բայց ես ի՞նչ անեմ։ Ու դու նորից հավատացիր դրան։ Միտուս մենք երկար զրույց ունեցանք իրար հետ։ Այդ նորից քեզ զոմբիացրել, հա։ Չէ, Վիտուս, ես իմ ականջներով եմ լսել նրա եւ իր եղբոր զրույցը։ Փաստորեն իրենք չէին կարա նախորդ պայմանավորվեին։ Ես էլ այդ նույն հարցը տվեցի, ու դրան հաջորդող շատ հարցեր։ Եվ ի՞նչ ստացար քո բոլոր հարցերի պատասխանները։ Ագնեսը մի շարք խոստովանություններ արեց, ասաց, որ հայրս չի ցանկացել երեխային, այսինքն ինձ ստրեսի ենթարկի, դրա համար էլ լռելա, որ մայրս ողջ ա ու հոգեբուժարանում է։ Բա դու քանի տարեկան ես եղել, որ հայրդ մահացել է։ Երեխա չես եղել, չէ։ Հետագրավը խոստովանեց նաև, որ հայրս ցանկացել ա հետագայում ինձ պատմել ճշմարտությունը, բայց ինքը չի թողել։ Հենց տենց էլ ասեց։ Հա, խոստովանեց, իսկ թե ինչի համար պարզեցել պարզ ա։ Հայրդ մահացավ, մայրդ էլ մնաց իր հասկողության տակ հոգեբուժարանում։ Չես հավատա, բայց մորս վիճակը դեպի լավն ա գնացել։ Կարող է հիմա էլ ասես, որ մայրդ շատ առողջ մարդ ա, այս կողմենքում ֆրֆրում ա, բայց քեզ չի հիշում։ Ֆիլիպն ա նրան օգնել, Ֆիլիպի հաշվին ա այդպես հանգիստ գնում գալիս։ Լիլիկ,
ոնց կան թողեն հոգեկան հիվանդին ինքը ազատ ման գա։ Պետուս, դու ինչ չես լսում։ Ասում եմ, մայրս վերջին ժամանակներս հոգեկան բավական հանգիստ վիճակում ա եղել։ Լավ, բայց ինչի համար ա գալիս Հայաստան գնում։ Քեզ ա փնտրում։ Ոնց որ թե չէ, եթե այդպես լիներ, նա չէր փախնի Ագնեսից, որովհետև ինձ մոտ բերող միակ ճանապարհը Ագնեսն ա։ Լիլիկ, դու շարունակում ես հավատալ այդ Ագնեսին։ Ինքը իր կեղտերն ա բացահայտում, նոր պատմություն ա քեզ պատմում։ Բայց դու չես գիտակցում, որ այդ ճշմարտությունը, որ ինքը քեզ ասում ա, կարող է հեչել ճշմարտություն չի։ Իրականում այս տարիների ընթացքում, երբ Ագնեսը մորս կողքին ա եղել, նա ոչ մի անգամ ինձ չի հարցրել։ Իրականում ես նրա համար ուղղակի գոյություն չեմ ունեցել։ Կարող է այդ մարդուն էլ խաբել ասել եմ, որ դու չկաս։ Դրա կարիքը դժվար թե եղած լինի այն ժամանակ, երբ նա հոգեկան խանգարվածություն ա ունեցել, ես իր համար այսպես թե այնպես գոյություն չեմ ունեցել։ Լավ, բայց հիմա ինչ ես պատրաստվում անել այս վերջին պատմությունը իմանալուց հետո։ Քո հաջորդ քայլը ո՞րն է։ Սպասելը։ Հա, սպասելը։ Ագնեսն ինձ ժամանակ խնդրեց, իսկ ես ընթերացեցի։ Ինչ ժամանակ։ Ինքը ասաց, որ կգտնի մորս, ու երբ ես կանգնեմ նրա դիմաց, այդ ժամանակ էլ կստանամ իմ բոլոր հարցերի պատասխանները։ Արժի քեզ ասել, որ ետ կանգնես։ Չէ։ Այս դեպքում ես ոչ մի խորուր չեմ ընդունում։ Սպարտակս հիվանդանոցում է։ Այդ Բեկնազարյանները երեխուս նորից գողացել են, իսկ դու եկել նստել ես քո սիրելի աշխատասենյակում։ Աշխատանքդ ընտանիքից վեր ես դասում։ Թե աշխատասենյակդ վախենում ես առանց քեզ թողնել։ Այ, եթե տոնդ իջացնես, ու հանգստանաս կխոսենք։ Ինչ պիտի խոսես։ Ես անիմաստ խոսելու ժամանակ չունեմ, երեխուն մենակ եմ թողել, եկել եմ։ Շատ վատ ես արել, որ երեխուն մենակ ես թողել ու եկել ես։ Չնայած Սպարտակս մենակ չի, պապին ու Էմիլին ընդեղ են։ Դե հապա ո՞նց, քեզ համար ավելի ցանկալի կլինի, որ մեր թշնամու զավակը Էմիլին ընդեղ լինի։ Դու երբ ես հասկանալու, որ այդ աղջիկը մեր որդու կինն ա, սիրում ա մեր որդուն, հերիք ատելությունը դուրս տապես։ Աղջկա հայրն էլ մեր թորանն ա սիրում, երևի թե քեզնից էլ ավելի շատ, եթե կարողանում ա ամեն գնով հասնել նրան, որ երեխեն իր տանը հայտնվի, իսկ այ թե դու ինչով ես զբաղված, ինչ ես անում, այդ հարցն ա ինձ բերել էստեղ։ Հա, ես ոչինչ չեմ անում, տես ինչքան երջանիկ եմ, կյանքն եմ վայելում, եկե նստել եմ ստեղ, անհոգ, երջանիկ, Սպարտակս հիվանդանոցում ա, հա ինչ անենք, թորսել ջեպկի իմոտա, ինչ անենք։ Ում վրա ես ծիծաղում, ամբողջ աշխարը մեզ վրա է ծիծաղում, կյանքը մեզ վրա է ծիծաղում, սրանից խղճուկ վիճակում մենք չենք կարող հայտնվել։ Աղջի, ինչ անեմ, գնամ կախվեմ, որ ձորից գնամ ընկնեմ, թե նստածս տեղը ես ինձ գյուլեմ։ Խիղճս ես ուզում արթնացնել։ Չկա, կորցրել եմ, չգիտեմ որտեղ, բայց էլ չկա, խիղճ ունեմ։ Իսկ ես ապրելուս ցանկությունն եմ կորցրել, կյանքն իմ համար անիմաստ ա դարձել, թե մտածում ես, որ եկե փակվել եմ էստեղ, որ ես ինչ հայր եմ, որ երբ ես էստեղ եմ, տղես էնտեղ ա, թորս ջեպկիրի մոտ ա։ Ինձ միայն դա չի հետաքրքրում, դու ինչ պապ ես, երբ… Տոլսի, հիվանդանոցում մնալու որդուս այդ վիճակում տեսնելը ինձ համար անտանելի ա, հասկանում ես, ես ու չուրեմ, էլ չեմ դիմանում, իսկ եստեղ փակվելու ամենալ լավ տեղ բոլորից ազատվելու համար հեծ է ստեղա։ Երեխի համար ես ընդհանրապես չեմ մտածում, որտև երեխեն դեռ փոքր ա, իսկ ջեպկիրից վտանգ չի սպասում այդ ժամանակ։ Հա, իհարկե, քանի փոքր ա, թող մնա, տենց փոքր-փոքր չի կարողանա հանցակործ իրա նման դարձնել, բայց դու չես հասկանում, որ ես այդպես չեմ մտածում, ես առանց երեխա չեմ կարող։ Դու լսի եմ, եվ որ երեխեն կոմոտ եղավ, ինչ ես անելու, ում ես նայելու, Սպարտակին թե երեխին։ Երկուսին էլ կհասցնի, Աստված մորը միշտ էլ գեր բնական ուժ ա տալիս այդ պահին։ Ալո, ասեք թող սպասի։
Ոնց հասկանում եմ, աշխատանքը տնտանիքից կարևոր է։ Քեզ բարի աշխատանքային օր, Յուրի Բալայան։ Բարև ձեզ։ Այդ անաստվածն է աղջկած կյանքից զրկել, ուրեմն աղջիկս էլ չկա, էլ ողջի։ Այնքը չկա, ես զարմանում եմ ողակի, դու ինչ հույսով է իր մինչև հիմա ապրում։ Նրան տեսնելու հույսով, այդ հույսն էր ինձ ապրացնում։ Ուտես դադրք հույսով ապրելիս, հա։ Հա, երբ եք ես հետաքրքիր չի եղել քո աղջիկը ուր է, ինչ է եղել իր հետ։ Ես փորձել եմ, ձեռքերս ծալած չեմ նստել։ Եթե դու նրան տանիս չանեիր, ընդունեիր նրան, ես որբ չէի մեծանա, դու էլ սա ծող կյանքդ սպասումով չէիր ապրի։ Դու ինձ ես մեղադրում։ Իսկ ինչա մեծ մարդ ես, չես հասկանում, որ արդարացված այն մեղադրանքը։ Շատ արդարացված ես, ճիշտ ես, բայց ամենամեղավորը Յուրի Բալայանն է, այդ տականքը, որ ինձ հավատացրել էր, որ ինքը անմեղ է, որ ինքը անտեղյակ է աղջկանից ես։ Միշտ էր իրանիս լավ ոչ մեկ չգիտեր, թե ուրաք ու աղջիկը։ Ես նրան դատիկը տամ, ես կհասնեմ են բանին, որ դրան մահապատժի են թարգեն, ես կթակեմ բոլոր արդար մարդկանց դռները, մինչև էդ տականքին պատասխանատվության են թարգեն։ Այ մարդ, դու չէ երկնքից ես անգել, հա։ Երկնքից ես ընկել, նոր ես հասկանում այս ամեն ինչը, նոր ես հասկանում, որ մարդկա, որ տաշտյակ մարդկանց սպանում է, բայց արդարություն չկա, ոչ մի բան իրանց չի լինում, ու դու ուզում ես գնաս իրանց դուռը թակես։ Ես չեմ անձնվի, ես կգնամ մինչև վերջ։ Էլ մի խոսա, դու ինձ դիս լավ գիտես, որ դրան չես հասնի։ Թող չհասնեմ, թող իմ առաջ փակվեն օրենքի բոլոր դռները, բայց թող իմանան, թե ինչ տեսակ տականք է դա, թե ինչ գազանի մեկնը։ Դու պետք է ժամանակին բողոքած լինեիր, բողոքած, գոռայիր, կոչայիր, չգիտեմ ինչ որ մի բան անեիր, որ աղջիկը չկա։ Ես դու դրա փոխարը նստել ես, ուր ձեն չես հանել, ընդհանրապես ոչ մի բան չես արել։ Ես զարության շեմին ես, հիշել աղջկատ։ Հիմա տես թե ինչ եղավ, թե գողացի։ Միթե Յուրի Բալայանը պատասխան չի տալու աղջկաս կյանքից զրկելու համար։ Չի տալու, հաստատ չի տալու, գիտես խի չի տալու, որտեղ միշտ ես կյանքում տենց անարդար, իս պատճառներից մեկն էլ գիտես որն է, Սավեն Պապիչը, գիտես որն է, որ դու լրել ես, դու ձայն չես անել։
Պապի ջան։ Ինչ եղավ, պապի։ Պապի, ինչ եղավ, ցավը տանը։ Պապի, ինչ եղավ։ Մենք միասին ենք այստեղից գնալու, լսում ես։ Ուզես չուզես պիտի գիտակցության գաս։ Դու ինձնից այս ձևով չես կարող ազատվել։ Սխալվել, ուրիշ պալատ ես մտել։ Չէ, շատ էլ ճիշտ պալատ եմ մտել։ Ահա եւ իմ սիրած տղամարդը։ Քեզ հանգիստ պայր։ Քո կողմից լկտիություն է այստեղ գտնվել ու չասեմ իմ ամուսնուն քո ինչը համարելը։ Կորի այստեղից։ Ես կարող եմ կրկնել, այս անգամ ավելի ճիշտ արտահայտվելով։ Սպարտակն իմ սիրելինը, իսկ ես նրանից երեխա եմ սպասում։ Դուրս գնա այստեղից։ Դու այստեղ գտնվելու իրավունք չունես։ Իհարկե ունեմ։ Ոնց որ դու, այնպես էլ ես։ Ես Սպարտակի կինն եմ։ Իսկ դու փողոցային մեկն ես, ով չգիտես ոնց հարաբերություն ա ունեցել ու երեխայով սպառնում ա։ Բայց ասեմ, որ ես էլ Սպարտակն էլ թքած ունենք, հեռացի էստեղից։ Դու կարող ես թքած ունենալ, իսկ այս Սպարտակը խոստացել ա երեխային ընդունել, եւ հնարավոր ա, որ մենք ամուսնանանք։ Ուցե արդեն քո գնալու ժամանակն է, հմ։ Եթե չես ուզում, որ քեզ ավելի խայտառակ ձևով էստեղից դուրս շպրտեմ, գնա էստեղից։ Բաց թող։ Բաց թող։ Ես Սպարտակի կինն եմ։ Իսկ թե նա քեզ ինչ ա խոստացել, ինձ համար զարմանալի չի, որովհետև ես եմ ասել, որ երախոց չհրաժարվի։ Իսկ քո երազանքներից հրաժարվի դու ինքդ, որովհետև Սպարտակը ինքն ա։ Խոսեմ ավելին, ինձ համար զզվելի ա քո այդ միտել տարածքում գտնվելը, դուրս գնա։ Ինքնահավան ապուշ, ներկված հավ։ Ես համաձայն եմ սրանել դիմանալ, միայն թե դու գիտակցության ունենաս։ Բայ, սուս, քուրը տրենց հա տանջվում, նենց հա տանջվում, գիտես չէ, դա հալը խենթի պես սիրում այդ Սպարտակի։ Նորություն ասա, մամ, ով չէ իմանում այդ մասին։ Ուֆ, հայ, տեսնենք ոնց կլինի այ բալամի, ասա ոտքի կանգնի, լսի, գիտես չէ, սիրտս ցավում ա, միշտ լուրջ եմ ասում, ջիգյարով տղա ա, ինչ մեղքս թաքցնեմ, ջիգյարով ա, չնայած իրա բոլոր վատ կողմերին, համասիրտս ցավում ա։ Մամ, բա դու ոնց ես գլուխանում այդ երկու երեխու հետ։ Ասենց էլի, միշտ ջան, ասենց, ինչ ասեմ, մեկին գրգած, մեկին էլ չգիտեմ ոնց, հենա տատով թորներով եկել ենք արդեն սաս։ Պապան սիրուն չի վարվել այս պայմաններում Բալայանների երեխա վերցնելով։ Բայ, միշտ ինչ ես խոսում այդ տղա ջան, հո չեմ թողնի մեր երեխուն օտար մարդկանց մոտ։ Ա, Ռեման էլի, թողել ա երեխուն հարևանի մոտ, գնացել ա։ Բան չունեմ ասելու, իր երեխեն այսօր դժվար վիճակում ա, պտի իր երեխը կող կլինի, բայց չի նշանակում, որ պտի երեխուն տա նրանց, ովքեր եսի ոնց կպահեն, մեզնից լավ, ով հոգ կտանի մեր երեխու մասին։ Հա, բայց… Ես սկզբում ըմբոստացա, բայց հետո հասկացա, որ մեր օգնությունը պետք ա, Բալայաններն էլ թող ընդունեն մեր օգնությունը, ոչ թե իրանց պատե պատ տան։ Բայց այդ պապայի կողմից օգնող քայլ չի եղել որպես… Ի՞նչ։ Ոչ մի բան, մամ։ Հելը լսի, ազիզ, հելը դու պատնի, ոնց եք այդ տղա։ Շատ լավ, մամ։ Իսկ բաբին իրան ոնց է ազգում, դե այդ բան է, ամեն ինչից հետո էլի միշտ, հա։ Հա։ Ասում եմ կարող ա պետք չէր որոշ ավանդույթներ շրջանցել, միշտ։ Լավ, մամ, առև տուրը տարա, երեխեքին էլ ուշադիր եղի, հետո կզանգեմ։ Պապայի աշակերտու հինը, ինքն էլ գերազանց ավարտած։ Ախր ոնց չբողոքեմ Բալայան, փաստորեն ուզում էր ինձ սպանել, հա, ավելի ճիշտ խեղտել։ Thank you.
Շողոքորդում ես, Բալայան։ Մի գուցե հաջող է խոսում եմ։ Այս լավ ես բոլում։ Ինչ ես անում։ Կղղթե ես կեզ թապ թպուկ։ Խնդրում ես, որ կյանքը տխնայեմ, Բալայան։ Խելագար։ Ախր ես ինչպես բողոք եմ, եթե դու ինձ պետք ես։ Ինչ ես անում։ Ախր, ինչպես կորցնեմ, եթե ես քան տարի սպասել եմ։ Եթե մենք ստեղծված ենք իրար համար, ես քո Դեստեմոնան եմ։ Միայն որ սա Տեր Աստված, միայն որ սա։